Բարև սիրելի ազգ, Սիվիլնետի եթերում News Hub հոգեվերլուծական դեղամիջոցն է Հայաստանի քաղաքականությունը մարսելու համար։ Այսօր մեր հյուրն է լինելու, ու մի անգամ ասեմ, որ Նարեկը չի, իսկական հյուր է այս անգամ։ Մեր հյուրն է, ուրեմն գոյություն ունի Եվրասիական ինտեգրացիա, հասարակական հետազոտական կազմակերպություն, որը ինչքան հասկանում ենք, զբաղվում է Հայաստան-Ռուսաստան, Եվրազես, էլ ավելի մերձենալու հարցերով, բայց արդյոք ճիշտ ենք թե չէ հասկացել, կպարզենք այսօր։ Իսկ առայժմ խոսենք ՀԱԿ-ի հանրահավաքից։ Հայ ազգային ռազմահայրենասիրական կոնգրեսը ուրբաթ օրը անցկացրեց հերթական հանրահավաքը, որտեղ կոչ էր անում իշխանապահության, Սերժ Սարգսյանի հրաժարականի եւ ԲՀԿ-ի հետ համագործակցության։ Եթե չեք հավատում ինձ, լսեք Հայաստանի հիմնադիր այն որ զրոյից ստեղծած նախագահին։ Մտածած եմ, որ Հայ ազգային կոնգրեսի եւ Բարգավաճ Հայաստանի համագործակցությունը իզորույե արմատապես փոխել քաղաքական ուժերի դասավորությունը եւ լուրջ երաշխիք դառնալ թե սահմանադրական կարգի վերականգնման եւ թե ժողովրդի շահերից բխող անհրաժեշտ բարեփոխումների իրականացման համար։ Հա, բայց չէ՞ որ 4 տարի դուք ասում եք նրանց սափրագլուխներ, ավազակապետության մի մաս եւ այլ թթվաշ խոսքեր, իսկ հիմա մեկ էլ եկեք համագործակցենք, դարձի եկեք։ Չէ, ես իհարկե հասկանում եմ քաղաքական տակտիկայի նյուանսների պահերը, կիսիր եւ տիրի իշխանության մեջ, պահիր ընկերներիդ մոտիկ, իսկ թշնամիդ էլ ավելի մոտիկ, քո թշնամու թշնամին իմ ընկերն է եւ այլն, բայց ախր նախքան իշխանության մի մասի հետ բամբանյարկաների առած համագործակցելու կոչանելը, գուցե սկսենք համագործակցել մյուս ընդդիմադիր գործընկերների հետ, որոնք ավազակապետության մաս չեն եղել։ Թե ԲՀԿ-ն ձեզ ավելի հոգեհարազատ է, քան ժառանգությունը, գուցե էլ ավելի օրիգինալ լինելու համար օլիգարխներին էլ հանեք չարիքների շարքից։ Մեր երկրի գլխավոր չարիքը ոչ թե գործարարները կամ օլիգարխներն են, այլ վերից վար կոռումպացված իշխանական համակարգը։ Իսկ կոռուպցիան օլիգարխների հետ ոչ մի կապ չունի։ Օրինակ, երբ ասում ենք Սամվել Ալեքսանյան կամ Ռուբեն Հարապետյան, պատկերացնում ենք օրինապաշտություն եւ հարկերի լիարժեք մուծում։ Մնում է միայն օլիգարխներին ներկայացնենք որպես ռեժիմի զոհեր։ Իշխանության ներկայացուցիչները մերթնդմերթ, դիտավորյալ, այո, դիտավորյալ ատելության թիրախ են դարձնում օլիգարխներին, հասարակության ուշադրությունը իրենց տասնապատիկ ավելի սեփական հանցագործություններից շեղելու համար։ Կորոնամ ես։ Փաստորեն օլիգարխներին իշխանությունը օգտագործում է։ Արտնացեք օլիգարխներ, ՀԱԿ-ը գալիս է ձեզ փրկելու, գուցե նաև օլիգարխների փրկության հիմնադրամ ստեղծի։ Ամեն դեպքում ԲՀԿ-ն դեռ չի արձագանքել այս ամենին, քանի որ Գագիկ Ծառուկյանը Դուբայում նշում է 55 ամյակը։ Հովիկ Աբրահամյանի, Գագիկ Բեգլարանի եւ այլ ռեժիմի զոհերի հետ։ Իսկ հիմա մտածանք մեր Աժիոտաժ 2012 էջին։ ՀԱԿ առաջնորդը խոսեց նորից արտահերտ ընտրությունների մասին։ 3.5 տարի շարունակ մենք, այո, բոլոր զրկանքների, տառապանքների, հալածանքների, բոլոր հնարավոր միջոցներով պայքարել ենք արտահերտ ընտրություններ անցկացնելու համար։ Լավ, բայց հիմա հասկացել եք, որ արդեն ուշ է, արդեն պետք է մանրից պատրաստվել հերթականին։ Այսուհետև եւս նույն համառությամբ ու հետևականությամբ Տեխոս նորից ընթարկվելով զրկանքների ու հալածանքների շարունակելու ենք ամեն ինչ անել այդ նպատակին հասնելու համար։ Միթե նույնիսկ փոքրիկ, ասես փոքրիկ կասկած չեք թողնում, որ մարդ ես, մարդ ես, կարող է ընտրությունները լինեն ոչ թե մարտին կամ միջև այս տարվա վերջ, այլ մայիսին։ Մի փոքր բայցի տեղ չեք թողնում։ Բայց։ Շարունակեք, մի կանգնեք։ Բայց, եթե հակառակ մեր թափած բոլոր ջանքերին ձեզ հետ միասին մեր թափած բոլոր ջանքերին արտահերտ ընտրություններ այդպես էլ տեղի չունենան, ինչը
ռեալիստ լինելով հասկանում ենք, որ բացառված չէ, ապա մենք բնականաբար որպես ինստիտուցիոնալ քաղաքական ուժ իրավունք ունենք չմասնակցել հերթական ընտրություններին։ Վայ, ռեալիստ լինելով շատ լավ է, մենակ մի հատ պահ կա, ինչ երաշխիք կա, որ ձեր լուրջ ինստիտուցիոնալ կառույցը ընտրություններից հետո չի նեղանա իշխանությունից ու չի հրաժարվի իր տեղերից, ինչպես դա եղավ ավականու ընտրությունների ժամանակ։ Բայց չմոռանանք հանրահավաքի հայտարարված էության մասին։ ՀԱԿ-ը պետք է ներկայացներ Սերժ Սարգսյանի պաշտոնակության իրավաքաղաքառազմահայրենասիրական հիմքերը, որոնք ներկայացրեց կրտսեր Լևոնը։ Ըստ այս արկա են Սերժ Սարգսյանի պաշտոնակության հետևյալ հիմքերը։ Վարչապետի պաշտոնում Սերժ Սարգսյանը չարաշահել է պաշտոնական դիրքը դիմել ընտրակերտիկների կազմակերպման այլ հակաօրինական գործողությունների եւ այդ կերպ կատարել իշխանության յուրացում։ Հայաստանում կատարվել է իշխանության յուրացում։ Ու ձեզ պահանջվեց 4 տարի դա որպես իրավաքաղաքական հիմք ձևակերպելու համար։ Լավ, որ այդքան դիխոր տպավորություն չթողնենք հանրավակից, դիտենք նաև մի փոքր ուրախ ստենդափ կոմեդի Նիկոլ Փաշինյանի կատարմամբ։ Ժողովրդի առաջ նրան շնորհավորելու ինչ որ մտածածին տոնի կապակցությամբ ակնհայտ հաջողություններ հիմարության ոլորտում, տագիտության ոլորտում, արտագաղթի ոլորտում։ Ախր ես պահերիցը, երբ չեմ հասկանում, նա փորձում է իրոք կատակել, թե երկարաժամկետ դեպրեսիայի մեջ գցել մարդկանց։ Մնացեք մեզ հետ։ Անցած շաբաթ ոչ մի մեծ պաշտոնակություն չի եղել, ոչ մի հանրապետական, այլևս ոչ մի կնոջ չի տպել։ Արդեն ավելի քան 1 շաբաթ է։ Ավելին, YouTube-ում հայտնվել են կադրեր, թե ինչպես է մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, Սյունիքի մարզպետ, խաղաղ շփվում կին դասատուների հետ։ Շնորհակալ շնորհավոր եմ բոլորիս, դրոցի 160-ամյակի կապակցությամբ։ Դրոցի տարիքը մեծացնելը միշտ ավելի պատիվաբեր է, քան փոքրացնելը տարիքը։ Վերջում հյուրերը մասնակցեցին դպրոցի կողմից ամուր։ Այդ տենց տեսնում եք, որ ուզում եք կարող եք ամեն ինչ նորմալ անցկացնել։ Հայաստանում արդեն երկար ժամանակ գործում է ռոք ասոցիացիան, որի գործունեությունը մեզ այդքան հասկանալի չէ, դրա համար փորձել եմ պարզել այս ռեպորտաժում, թե ինչով է այն զբաղվում։ Այսօր մենք զրուցելու ենք ասոցիացիայի անդամներից մեկի հետ, դժոխքի աղեղներ խմբի գիտարահար Կտրիչի հետ։ Բարև ձեզ, Կտրիչ։ Բարև։ Կտրիչ, այ ռոք միշտ ասոցացվում է ինչ որ նոնկով ոչ կոնֆորմիզմի հետ, բողոքի հետ, ինչ որ ամբոստության հետ։ Չէ՞ կարծում, որ ասոցիացիա եւ ռոք բարերը համատեղելի չեն։ Չէ, դժվում է ասոցիացիա ունենալը, օրինակ մենք շատ օգնում են, տարբեր համերգներ են կազմակերպում, օգնում են, որ մենք մասնակցենք այդ համերգներին։ Միթե դա հնարավոր չէ անել առանց ասոցիացիա ստեղծելու։ Դե լավ է, էլի ասոցիացիան։ Ես դժոխքի աղեղների ապագա պլաները։ Դե ինչ թայցնեմ, նոր սերիալ է նկարահանվում, կոչվում է Ուսմաս վարուհու ճակատագիրը, շատ ենք ուզում այդ սերիալի սաունդթրեքը մեր խումբը մեր տղեկով նվագենք։ Անցած շաբաթ լրագրողների հետ հանդիպեց Հայաստանի մարքսիստական կուսակցության առաջնորդ, առաջին քարտուղար, գլխավոր քարտուղար Դավիթ Հակոբյանը, որը մի կողմից խոսեց ուսուցիչների ծանր վիճակից, աշխատավարձից ինչ որ բռնազավթումների մասին տնօրենների կողմից, իսկ մյուս կողմից գովեց իջևանում ԲՀԿ տեխնացուի հաղթանակը, եւ դա արեց մոտ 78 ռուսերեն մեջբերում անելով։ Грабить, истреблять учителей не дозволено, не позволено. Господин министр просвещения, господин Котовский. Чан тата хазин գրում է քաղաքական գործիչը, ни ответа, ни привета. Иджеванский триумф. Миф о непобедимости республиканской армады остановлено. Неважно, легионы кому принадлежат. Важно, за кем стоят эти легионы. А, ինչքան կարելի է ասուլիսի ժամանակ ռուսերեն մեջբերումներ անել։ Հա։ Հա, կային նաև հայերեն մեջբերումներ։ Միացան, ինչպես Ջիվանին կասեր, որդիքդ միացան։ Բայց դա չէ, էլի հիմնականում ռուսերն էին։ Ինչպես կասեր Ալեքսանդր Մակեդոնսկին. Кто должен править, Александр, лучший. Ավելին, նա նաև մեջբերումներ էր անում
ինքն իր ասացներից. Это большевистское гнездо. Ինչպես ես ասում եմ ելույթում կենտրոն հերոսատեսությունում. Հետո մի քանի մեջբերում դասականներից. Ինչպես կասեր Ֆիրդուսին, փարոս դարձավ քաղաքական խավարի մեջ. Եվ վերջում ամենից ավարտվեց ԲԿ-ի ապագան շատ գրավիչ նկարագրելով, որը մեջբերում չէր. Կարծում եմ, որ բարգավաճը ռացիոնալ կադրային քաղաքականություն իրականացնելու դեպքում կարող է իսկապես քաղաքական ֆլագմանի դեր ստանձնել։ Այս ասումից էլ այսպես։ Լեզվամշակութային թեմաներից։ Առաջին ԵՄ լրատվականի Սիրանկյուն հաղորդումը հարցազրույց անցկացրեց այս աղջիկա հետ։ Когда я вообще спать хочу и потом открываю глаза, я всё время вижу. Самиропе одну секундочку. Վիդեոն շատ արագ ստացավ մեծ ժողովրդականություն, ազգը պարզեց, որ Սոնա Շագելդյանը վատը խոսում ոչ միայն ռուսերեն, այլև հայերեն։ Եվ ընդհանրապես խոսել տերմինը միշտ չէ կիրառելի իր հնչյունաբանական ջանքերին։ Բայց քանի որ հարցազրույցի ձայնագրությունը օգտագործում էր ավելի շատ ոչ թե, ոնց ասեմ, ոչ թե ճանաչողական նպատակներով, այլ զվարճանքի, ագրեսիվ զվարճանքի նպատակներով, առաջին ԵՄ-ը դա արագ հանեց։ Բայց Arm Comedy-ի մեր գործընկերների շնորհիվ եւ իրենց Facebook-ային երկրպագուների շնորհիվ մենք ստացանք այդ տեսայլիզը։ Նշեմ, ասեմ, որ ես առիթ եմ ունեցել պահպաման հետ, բնության հետ առաջնորդվել, այսինքն հենց կոնկրետ ինձ որպես երկչույի առաջարկեցին, որ բնության դեմ կոչ անեմ, ակցիա անեմ, ես էլ մեծ սիրով համաձայնվեցի բնականաբար։ Ելի մի քանի բոց։ Ես առհասարակ բոլոր ակցիաների միշտ մասնակցում եմ, առհասարակ սիրով եմ մասնակցում տարբեր ակցիաներին եւ ասեմ եղել է ծառատունք։ Ես ճիշտ ասած այդ ժամանակ ուղղակի իմ գործունեությամբ շատ զբաղված եմ եղել եւ չեմ կարողացել տնկել։ Արտարծվեց նաեւ հայոց լեզվի հարցը։ Ասեմ, որ պետք է մեծ ուշադրություն դարձնել կոնկրետ հայերենի, թե լեզվի, թե լինեն լավ դպրոցներ ու մեր հայերենը միշտ մնայու, որտեղ մենք հայ ենք։ Մի քանի խոսք արաբկիրյան հպարտության մասին եղավ։ Քանի որ ես արաբկի շրջանից եմ, արաբկիրը ինձ համար, չգիտեմ, ես լինում եմ մեծ միջոցառումներ, որ ես չեմ կարող ուղղակի չմասնակցել։ Ես ներկա ես արաբկիրցի եմ եւ հպարտ ես երգում եմ։ Տարբեր կուսակցությունների միջոցառումներին երկելու չի երկելու մասին կոնֆլիկտներ չեմ ունեցել ոչ մի կուսակցության հետ եւ բոլորին շատ հարգում սիրում եմ, բայց եթե զանգեր լինում է, բնականաբար ես մտածում եմ, ամենտեղ չէ որ դու պետք է բնականաբար ելույթ ունենաս, պետք է ամեն ինչը քցես, բռնես, բայց եթե քեզ հրավիրում են, արդեն դա շատ լավ է, ինչու ոչ, լինում է որ ինձ հրավիրում են, ես սիրով սրտած մասնակցում եմ։ Լավ, այստեղից հասկանալի է դառնում երկու բան։ Առաջինը, Արա Աբրահամյանը ինտելիգենտ եւ պերճախոս մարդ է։ Երկրորդը, Սիրանուշը կարծես հաճույք է ստանում տերորի ենթարկելով 20 ռոպեանոց դժոխք սարքելով այս խեղճ աղջկա համար, հա, հասկացանք, չի կարող անպատասխանել, բայց պետք է անպայման վերջում էլի համակարգային փոփոխությունների մասին հարց տա իր։ Սա առհասարակ ձեզ համակարգային փոփոխություններ են պետք այս տեսակ հարցերը լուծելու համար։ Այո։ Ովքեր պիտի մտածեն առավել շատ։ Ովքեր այդ հարցերով զբաղվում են։ Նկատի ունեք պատկան մարմինները։ Ես հիմա չեմ կարող, ես ոչ մեկի չեմ կարող նշել, դա կարծում եմ ես պետք է չէ, որ պետք է մտածեմ, ես կարող եմ մենակ մտածել իմ թափառող կենթաների հանդեպ։ Նույն հաջողությամբ Սիրանկյունը ինձ կարող էր կանչել հարցազրույցի եւ հարցեր տալ ռադիոֆիզիկայից կամ ուղղակի հարցներ, ինչքան կլինի 7 անգամ 8 ու ես կհայտնվեի նույն Սոնայի վիճակում։ Եվ ինչպես խոստացա, այսօրվա մեր հյուրը պետք է լինի եվրասիական ինտեգրում, ինտեգրացիա, հասարակական հետազոտական կազմակերպության ՀՀԿ նախագահ Բաբկեն Հարությունյանը, բայց մի քանի ռոպե առաջ պարոն Հարությունյանը զանգեց ու ասաց, որ չի գա մեր հաղորդման, իսկ մենք կարծում ենք, որ Բաբկենը մեր ընկերն է։ Դրա համար այսօր մեր հյուրը կլինի մեր տեղական Բաբկեն Հարությունյանը։ Բարև ձեզ, Բաբկեն։ Բարև Սիրյան։ Բաբկեն, ձեր կազմակերպություն եվրասիական ինտեգրացում, հենց լսեցի, իմացա ձեր կազմակերպության մասին, առաջին ռեակցիաս այն էր, որ երևի փորձելու է Եվրազեսը գովազդել Հայաստանում, առաջ խաղացնել։ Ես ճիշտ եմ տեսել, որոնք են ձեր նպատակները։ Շատ ճիշտ ես, Սիրյան ջան, ունաս ոնց ասեմ, հայրեն, հայրերի։ Հայրեն, եկեք հայրեն։ Ես փորձեմ հայրեն, значит, մենք ուզում ենք Հայաստանը ճիշտ ճանապարհի վրա դնենք։ Ճիշտ ճանապարհի կամ դարոգայի վրա, ինչպես հուսով ենք շուտով բոլորը կսկսեն ասել։ Այսինքն,
պետք է լինի նոր Եվրազես, պետք է լինի սոցիալիստական, կապիտալիստական պետությունների միություն, որը ոչ մի կապ չունի, ոչ մի կապ չունի ԽՍՀՄ-ի հետ, ու Հայաստանը այդտեղ պետք է մտնի, այդ միությունը նաև զսպելու է Չինաստանին, իսկ առանց Հայաստանի Չինաստանը չի զսպվում, հասկանում ես? Հա, հասկանում եմ, իսկ չէ՞ որ մենք 20 տարի շարժվում ենք, փորձում ենք մտնել տարբեր կողմերով Եվրոմիություն, Եվրամիություն, այդ մեր ջանքերը Եվրոպա մեջ ինչ անելու, ջրելու ենք Եվրոպա։ Չէ, չէ, Սիրյան, իհարկե չէ, մենք շարունակելու ենք համագործակցությունը եվրոպական կազմակերպությունների հետ, բայց 70%-ով դա ավելի ձևական բնույթակրելու, քան հիմա։ Իսկ ինչով է Ռուսաստանը ավելի գրավիչ, քան, ասենք, Ամերիկան, Եվրոպան կամ գուցե Չինաստանը։ Սիրյան, դու երևում ա Մոսկվա չես եղել, հա՞։ Գիտես իրանք ինչ կանացի գենոֆոնդ ունեն։ Բա ոնց ես դες բան ասում։ Այ եթե Եվրազես մտնենք, Տոմսերը կեժանանան եւ դու Սիրյոնը եւ յուրաքանչյուր առանձին վերցրած խաչիկ կարողանան վերջապես այցելել Մոսկվա, տեսնել դա ինչա։ Հետո մենք ռուսների հետ պատմական կապ ունենք, մշակութային կապ ունենք։ Այ երբ որ ընդունեցին վերջապես, չէ՞, օտարալեզու դիպրոցների օրենքը, որ դիպրոցները առաջինը բացվեցին, ով որ երկիր ուզեցավ բացել, Ռուսաստանը, չէ՞։ Ռուսաստանը։ Ռուսաստանը, որտեվ ինդոնեզիացիք ուր էին, շվեդերը ուր էին, թքած ունեին, չէ՞, Հայաստանի վրա։ Հետո ուժեղ երկիր ամես կպաշտպանի, հարուստ բնական պաշարներ ունի։ Իսկ գազիգինը քիչնի։ Չէ։ Այ Բաբկեն, Ռուսաստանը արդեն 20 տարի է մեր ռազմավարական, ռազմահայրենասիրական գործընկերն է, բայց 20 տարվա ընթացքում բացի ռազմական համագործակցությունից, որը հա գնահատում ենք շատ լավ է, կենսական ամենակարևորը, բայց եթե իրոք սիրում ես ռազմավարական ընկերոջ հետ, ինչու չի ինչ որ համել սոցիալապես օգտակար բանանում, ինչի մի հատ դպրոց չի կառուցել, մի հատ ճանապարհ չի վերանորոգել, նույն մեր էմոցիոնալ, հա, ոչ ռազմավարական էմոցիոնալ գործընկեր ամերիկացիները վերջի 20 տարում ամերիկոսի մի միլիարդից ավել դոլար են ծախսել, սկսած չէ մանկապարտեզներ կառուցելուց մինչև աղբանության մեքենաներ տրամադրելուց, ինչի չի ինչ որ մի հատ լավ բանանում Ռուսաստան, մի հատ աշխատատեղ ստեղծի։ Տեսնում ես, Կոլ ջան, там смотри, եթե մտնեք Եվրազես, այդտեղից արդեն շատ լավ բաներ ենք ձեզ համար խոս տալիս, ինենց լավ փոփոխություններ լինելու, պարզապես ես հիմա չեմ կարա ասեմ, բայց խոսք եմ տալիս, մեծ սյուրպրիզներ կլինի, մենակ մի բան ասեմ, պլան B-ը էլի պլան B-ի համ կունենա։ Լավ, իսկ ինչպես ստեղծվեց ձեր ՀՀԿ-ն, ինչ մի օր ընկերներով հավաքվեցիք, որոշեցիք, որ պետքա ջերմանանք Եվրազեսի հետ, ու որոնք են ձեր պլանները մոտակա։ Անդրի, այսօրվա օրով ճիշտը Ռուսաստանն է։ Հա, ճիշտը Ռուսաստանն է, դրա մասին վկայում են թե միջազգային բոլոր տենդենսները, թե Սյուներին փակցրած հայտարարությունները, թե ես։ Ամերիկան դա ինչ որ sense հոլիվուդյան մեծ ինչ որ լեգենդա, մենք ով Ռուսաստան չենք, որ նման բաների խաբնենք, հա։ Հասկանում ես, չէ՞ ինձ։ Հա, հասկանում, նորմալ է, լավ, վերջում դա զուտ աշխարհագրոր են, դու պատկերացրու, ավելի հեշտ է դառնալ Եվրազեսի մաս, քան Ամերիկայի 51-րդ նահանգ, որտեղ ավելի մոտ են։ Դրան բանական է։ Ու սիմվոլիկ հարց։ Համաձայն եք, չէ՞, որ հիմա որտեղ էլ ինտեգրվենք, կարևորը որ շահի մեր ժողովուրդը, ոչ թե մեզ ինտեգրացնողը։ Համաձայն եք։ Դրա վրա կարող ենք համաձայնվել։ Գիտես ոնց, եթե ես քեզ հիմա շատ անկեղծ պատասխանեմ, ինձ կարող է մյուս դրամաշնորը չտան։ Շնորհակալություն Բաբկեն Հարությունյան։ Իսկ ես հիշեցնեմ, հա, այս ամենից դուրս հիշեցնեմ, որ վաղը չէ մի սորը, տենց շաբաթ օրը, այս շաբաթ օրը ժամը 7-ին մենք մեր գործընկերները Arm Comedy-ի անում են ռազմահայրենասիրական երեկո Մոսկվայի տանը։ Իդեպ դուք էլ համեցեք ձեր։ Օ, դու Մոսկվան, քանիշ։ Քանիշ։ Ժամը 7-ին Մոսկվայի տուն, տոմսեր արդեն կարող եք ձեռք բերել նաև կոլաբորատորիայում։ Իսկ հիմա դիտեք վիդեո բոցը։ Իսկ ասեմ, որ ընդհանրապես նախանձը քաղաքական կատեգորիա չունի, բայց նախընտրական շրջանի եւ ընդհանրապես քաղաքական նախանձը, որ սկսել է նորից աշխատել օրինաց երկիր կուսակցության եւ նրա նախագահի նկատմամբ, սա ինձ ուրախացնում է։ Ooh, that shot, babe, has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kit, the baby, and he keeps them out of sight. Do you know where that shark bites with his teeth, dear? Scarlet.